Բողոս Արաքյալի նամակը ռոմայեցիներուն։ Առաջին գլուխ։ Ողջույն։ Ես Բողոս ծարան եմ Քրիստոս Հիսուսի, որ զիս գանչեց իր Արաքյալը ըլլալու եւ պաշտոն տվավ Աստուծո ավետարանը քարոզելու։ Սուրբ Գիրքերուն մեջ արձանագրված կգտնեք, թե Աստված գանուխեն իր մարգարեներուն միջոցով խոստացավ տալ այս ավետիսը, որ գվերապերի իր որդիին, մեր դեր Հիսուս Քրիստոսի, որի պրև մարդ Դավիթի սերունդեն զնավ, այց որ իբրև Աստուծո որդի հայտնվեցավ, երբ իր Սուրբ Հոգին զորությամբ մերելներեն հարություն արավ։ Ան էր, որ ինձի Արաքյալ ըլլալու շնոր կդվավ, որպեսի իր անունին հավատալու և հնազանդելու հրավիրեմ բոլոր ազգերը, որոնց գարքին թու կալ Հիսուս Քրիստոսի պատկանելու գոչվեցաք։ Ողջույն բոլորիդ, որ հրոմ կփնագիք, ցեզի, որ Աստված սիրեց և իր Սուրբ ժողովուրդը ըլլալու գանչեց։ Ո Աստված, մեր Հայրը և դեր Հիսուս Քրիստոս շնորք և խաղաղություն բարգևեն ձեզի։ Բողոսի աղոտքն ու ցանգությունը։ Նախ Հիսուս Քրիստոսի միջոցով իմ Աստուծույս շնորհակալություն կհայտնեմ ձեր բոլորին համար, որովհետև ամբողջ աշխարհի մեջ կխոսվի ձեր հավատքին մասին։ Աստված, որուն կծառայեմ հոգիովս, իր որդիին ավետարանը քարոզելով, վկա է, թե անդադար կհիշեմ ձեզ և միշտ աղոթքներուս մեջ կխնդրեմ, որ Աստուծո կամքով հաջողիմ ձեզի կալ, որովհետև շատ կփափակիմ ձեզ տեսնել, որպեսզի ձեզի փոխանցեմ ոևէ հոգևոր բարգև, որ ձեզ ամրապնդելու կծառայե, այսինքն ձեր մեջ ըլլալով իրար քաչալերենք այն հավատքով, որ ունինք դուք և ես։ Այդ սկուզեմ, որ գիտնաք եղբայրներ, որ բազմիցս մտադրեցի քալ ձեզի, սակայն մինչև հիմա արգելքներ ունեցա, որովհետև գուզեմ ձեր մեջ ևս վաստակ ունենալ, ինչպես ունիմ ուրիշ ազգերու մեջ, որովհետև ինչպես ինքզինքս վարդագանը սկացի, թե հույնին և թե ոչ հույնին, թե իմաստունին և թե անմիտին հանդեպ, այնպես ալ բարդագան գսկամ հոժարությամբ ավետարանել ձեզի, որ հրոմի մեջ եք։ Ավետարանին զորությունը։ Ասիգա գսեմ, որովհետև ամոթ չեմ համարեր ավետարանը։ Ընդհակառակը, անիգա Աստուծո զորությունն է, որ գփրկե ամեն հավատացող, նախ հրյան, ապա նաև ոչ հրյան, որովհետև ավետարանը կհայտնե, թե Աստված ինչպես մարդիկը արդար կսեբե իրենց հավատքով, որպեսի հավատան, ինչպես որ գրված է, արդարը իր հավատքով պիտի փրկվի։ Մարդոց անցանքը։ Բայց Աստուծո փարգությունը երկինքեն պիտի հայտնվի մարդոց անհավատության և անիրավության համար, որոնց անիրավությունը թույլ չի դար, որ ճշմարտությունը երևանքա, որովհետև Աստուծո մասին ինչ որ կարելի է գիտնալ, գիտեն արդեն, քանի Աստված ինք հայտնեց անոնց։ Արդարև աշխարհի ստեղծումեն իվեր, ստեղծագործության ընդմեջ են գիմացվին ու գտեսնվին Աստուծո աներևույթ հատկանիշները, այսինքն մշտնչենավոր զորությունը և անոր Աստվածությունը, և ասիգա, որպեսի մարդիկ ոևէ արդարացում չունենան, որովհետև Աստված ճանչնալով հանդերց, իբրև Աստված չփարավորեցին և շնորհակալ չեղան, այլ անհեթեթ խորհուրդներ ունեցան, որով իրենց միտքը անմտությամբ խավարեցավ։ Իրենք զիրենք իմաստուն համարելով հիմարացան, և անմահ Աստուծո փառքը հատկացուցին մահկանացու մարդոց, թրջուններու, չորկոտանիներու և սողուններու նմանությունը եղող պատկերներու։
այդ պատճառով ալ Աստված թույլ տվավ, որ իրենց սրդի ցանկություններով բղձության հանցնվին եւ իրենք իրենց մարմինը անպատվեն, քանի որ Աստուծո վերապերմամբ ճշմարտության փոխարեն սդությունը նախընտրեցին, արարածներում հարքանք ընծայեցին եւ զանոնք պաշտեցին, փոխանակ արարիչը պաշտելու, որ օրհնյալ է հավիտյան, ամեն։ Ահա թե ինչու Աստված թույլ տվավ, որ անարգ գիրքերու անստադուրը լան, որովհետև անոնց էքերը իրենց բնական գարիկները հագա բնական գարիկներու հետ փոխանակեցին, նույնպես ալ արուները գիներու հետ բնական հարաբերությունը ցկած հագա բնական ախորժակներով իրարու ցանգացին, արուները արուներու հետ խայդարագություն կգործեին եւ իրենց մոլորության արժանի հադուցումը կստանային Աստուծմե։ Այսինքն, քանի որ չուզեցին Աստված ճանչնալ, Աստված ալ թույլ տվավ, որ անոնք իրենց անարգ միտքերուն անցնադուր եղած ընեն ինչ որ պետք չէ ընել, այսինքն լեցվին ամեն տեսակ անիրավությամբ, որնգությամբ, անզգամությամբ, ակահությամբ, չարությամբ եւ ըլլան նախանցով, սպանող, հագարագասեր, նենք, չարապարող, համպասող, չարախոս, աստվածադյաց, անամոտ, ամպարդավան, ինքնահավան, չարիկ հնարող, ձնողք անարգող, անմիտ, խոստմնատրուժ, անկուտ, անհաշտ և անողորմ։ Եվ գիտնալով հանդերձ Աստուծո թադաստանը, թե այսպիսի բաներ ընողները մահվան արժանի են, ոչ միայն իրենք գնեն, այլ նաև հավանություն կուտան ընողներում։Երկրորդ գլուխ. Աստուծո արդար թադաստան։ Ուստի արդարացում չունիս, ով մարդ, թուն որ ուրիշները գտադես, որովհետև ինչ բանով որ ընկերդ գտադես, ինքզինքդ գտադաբարդես, քանի որ նույն բաները թունալ գործես, թուն որ գտադես, որովհետև գիտենք, թե Աստված ճշմարիտ թադաստանով պիտի թադե անոնք, որ այսպիսի բաներ գնեն, արդ ով մարդ, թուն որ այսպիսի բաներ ընողները գտադես, բայց թուն ինքդ նույն բաները գնես, գխորհի՞ս թե թուն Աստուծո թադաստանեն զերծ պիտի մնաս, կամ գարհամարհես անոր անչափ քաղցրությունը, ներողամդությունը և համբերադարությունը, երբ գիտես, որ Աստուծո քաղցրությունն է, որ քեզ աբաշխարության կբերե, քո գարձրությամբդ և չզղջացող սրդովդ միայն հարգություն է, որ գտիզես քեզի համար, երբ հարգության օրը կա և Աստուծո արդար թադաստան հայտնվի, որովհետև Աստված յուրաքանչյուրին պիտի հադուցանե անոր գործերուն համաձայն, հավիտենական գյանք պիտի դա անոնց, որոնք բարի գործերու մեջ հարադևելով հարգ ու բադիվ և անմահություն կփնտրեն, իսկ հարգություն և զայրույթ պիտի վերաբահե անոնց, որոնք հագարագութենե դարված չեն հավանիր ճշմարտության, այլ անիրավության մեջ կմնան, նեղություն ու դարաբանք կսպասե բոլոր անոնց, որոնք չարիք կգործեն, նախ հրյային և ապա ոչ հրյային, իսկ փառք ու բադիվ և խաղաղություն բոլոր անոնց, որոնք փարիք կգործեն, նախ հրյային և ապա ոչ հրյային, որովհետև Աստված խդրություն չի տներ մարդոց միջև, անոնք, որոնք առանց Աստուծո օրենքը ճանչնալու մեղանչեցին, առանց այդ օրենքին պիտի պատժվին, իսկ անոնք, որ օրենքը գիտնալով մեղանչեցին, օրենքին համաձայն պիտի թադավարդվին, որովհետև օրենքը գիտողները չէ որ գարդարանան Աստուծո առջև, այլ օրենքը գործադրողները պիտի արդարանան։ Օրինակ, հեթանոսները Աստուծո օրենքը չունին,
Բայց երբ հնական օրեն օրենքին պահանջները կկործատրեն, օրենքը չունենալով նույնինքն իրենք են իրենց օրենքը։ Անոնք ցույց կտան, որ Աստուծո օրենքին պահանջները իրենց սիրտերուն մեջ քրված ունին, որուն գվգայե նաև իրենց խիղճը, երբ իրենց թադողությունները զիրենք կհանդիմանեն կամ կարդարացնեն։ Այո, յուրաքանչյուրը իր ունեցած օրենքով պիտի թադվի, այն օրը, երբ Աստված մարդոց ծածուկ գործերը պիտի թադե Հիսուս Քրիստոսի ձեռքով, ինչպես որ ավետարանեցի ձեզի։ Հրյան և օրենքը։ Արդ թուն, որ ինքզինքդ հրյակ գոչես, և օրենքին աբավինած աստուծմով կբարձենաս, թուն, որ քիդես անոր գամքը և օրենքեն սորված լալով գրնաս զանազանել լավն ու վատը, թուն, որ համոզված ես, թե առաջնորդ ես գույրերուն, լույս խավարի մեջ եղողներուն, խրադիչ անմիտներուն, ուսուցիչ մանուկներուն, և համոզված ես, թե օրենքը իր մեջ ունի իսկական քիդությունն ու ճշմարտությունը, ի վերջո թուն, որ ուրիշին ուսուցանես, ինքզինքիդ չես ուսուցաներ, թուն, որ կքարոզես չքողնալ, կքողնաս, թուն, որ գսես մի շնար, կշնաս, թուն, որ գուրքերեն կքարշիս, անոնց դաջարներուն մեջ գողոբուտ կնես, թուն, որ օրենքով կբարձենաս, զաստված անբադված չես լար օրենքը խախտելով, արդարև ծեր պատճառով հեթանոսներ Աստուծո անունը կանարգեն, ինչպես քրված է։ Խլպադությունը օգուտ ունենա միայն, եթե օրենքը կործատրես, իսկ եթե օրենքը խախտես, թլպատված ըլլալովդ հանդերց անթլպատ հեթանոսի վես կլաս։ Իսկ եթե անթլպատ հեթանոսը օրենքին պահանջած իրավունքը կործատրե, անոր թլպադությունը թլպադություն չի համարվիր, և մարմինով անթլպատ եղողը օրենքին կործատրությամբ թադաբարդատ չլարքեզ, որ աստվածային քիրքերով ու թլպադությամբ քեզի դրված օրենքին հանդեպ հանցավոր ես, որովհետև արդակնապես հրյա եղողը չէ իսկական հրյան, ոչ ալ մարմնական թլպադությունն է իսկական թլպադությունը, այլ ներքնապես հրյա եղողն է հրյան, և իսկական թլպադությունը սրդի թլպադությունն է, այսինքն Սուրբ Հոգին համացայն ապրիլն է, և ոչ թե քրավոր օրենքին համացայն ապրիլը։ Այդպիսին մարդոց մեջ չէ որ գքովվի, այլ Աստուծո մեջ։Երրորդ գլուխ։ Ինչ է ուրեմն հրյային առավելությունը և ինչ է թլպադության օգուտը։ Առավելությունները շատ են և ամեն տեսակի, և առաջին հերթին այն, որ Աստուծո պատգամները իրենց վստահվեցան։ Իսկ եթե անոնց մե ոմանք հավատարիմ չմնացին, միթե անոնց անհավատարմությունը արգելք պիտի ըլլար, որ Աստված ինք հավատարիմ մնա, հնավ երբեք։ Աստված ճշմարիտ դուրս պիտի գա, և բոլոր մարդիկ սուտ, ինչպես որ գրված է, ուստի արդար ես, ինչ վճիրալ արձակես, իրավունք ունիս, ինչ պատիժալ սահմանես, որպեսի արդար ջանցվիս ու վճիրներուդ մեջ, և ախտական դուրս գաս ու թատաստաններուդ մեջ։ Իսկ եթե մեր անիրավ ըլլալն է, որ Աստուծո արդարությունը ի հայտ կբերե, ինչ ասենք, իբրև մարդ կհարցնեմ, միթե անարդար է Աստված, որ մեզի հանդեպ հարգություն կցուցաբերե, ոչ, բնավ, ապա թե ոչ, ինչպես պիտի թադե Աստված աշխարը, այց եթե իմ սդությամբս Աստուծո ճշմարիտ ըլլալը կշեշտվի, իր փառքին համար, ալ ինչու համար ես իբրև մեղավոր կթադաբարդվիմ, և արդյոք ասենք, ինչպես ոմանք զրբարդությամբ խոսքեր կվերակրեն մեզի, որպես թե ասած լանք չարիք կործենք, որ փարիք առաջ կա,
այսպիսի մարդիկ արդարորեն պիտի թատաբարդվին։ Արդար մարդ չգա։ Ինչ ասենք ուրեմն, մենք հրյաներս փանով մը ավելի ենք, քան հեթանոսները։ Ոչ, ոչ մեկ փանով։ Ահա թե ինչու սկիզբեն իսկ մեղատրեցի բոլոր մարդիկը ըլլահրյա, ըլլահեթանոս, ասելով թե բոլորն ալ մեղքի դագ են, ինչպես որ Սուրբ Գիրքը գսե. Մեկ հատիկ արդար իսկ չգա, չգա իմաստուն մը որ զաստված պնդրե, ամենքն ալ խոդորեցան, բոլորն ալ անբետ դարձան, չգա մեկը որ շիդագը կործե, չգա մեկը, ոչ իսկ մեկը, հացված քերեզման է գոգորդն անոնց, և մենքության քորձիկ են թարցած լեզուներն անոնց, իժի թույն գա բահված անոնց խոսկերուն դակ, անեցկով ու թարնությամբ լեցուն է պերանն անոնց, անմեղ արյուն թափելու չեն վարանիր, իրենց ընթացքով միայն գործանումի ու թշպախտության պատճար գլան, խաղաղության ճամփան չջանցան, աստուծով վախը չունին իրենց աչկերուն առջև։ Գիտենք, որ օրենքը ինչ որ գսե, օրենքին ենթագա մարդոց է որ գսե, որբեսի ամեն պերան կոցվի և ամբողջ աշխար աստուծո հանդեպ իր հանցավոր ըլլալը ճանչնա։ Ահա թե ինչու աստուծո առջև ոյև է մեկը բիդի չարդարանա օրենքին գործածությամբ, որովհետև օրենքով է որ գիտնանք, թե ինչ է մեղքը։ Միայն հավատքով գարդարանանք։ Բայց հիմա աստված ցույց տվավ, թե մարդիկը արդարացնելու իր գերբը գապ չունի օրենքին հետ, թեպետ նույն ինքն օրենքն ու մարգարեները գվգայեն այդ մասին։ Առանց խդրության, բոլոր անոնք, որոնք Քրիստոս Հիսուսի գհավադան, աստուծո առջև գարդարանան։ Արդարև, թեպետ բոլոր մարդիկ մեղանչեցին և աստուծո փառքեն զրգված կմնան, սակայն աստված անոնք գարդարացնե իր ծրիորեն բարգեված շնորհովը Քրիստոս Հիսուսի փրկագործության միջոցով, որովհետև աստված նախասահմանեց, որ Քրիստոս իր թափած արյունով քավության միջոցը լա անոնց, որոնք իրեն կհավատան։ Անցյալին մեջ աստված իր արդարությունը ցույց կուտար անհիշաչար գտնվելով մարդոց գործած մեղկերուն հանդեպ, իսկ ներկայիս նույն իր արդարությունը կհայտնե մեղկերուն թողություն շնորհելով, ցույց տալով, թե արդար է ինքը և գարդարացնե ոյև է մեկը, որ Քրիստոսի գհավատա։ Բարձենալիք պան գմնա, հացարցագապես ոչ, գրնանք բարձենալ, թե օրենքին միջոցավ գամ մեր քորձերով գարդարանանք, ոչ, այլ հավատքով։ Հետևապար գեզրագացնենք, թե մարդ հավատքով գարդարանա, առանց օրենքի քորձերուն։ Արդարև աստված միայն հրյաներուն աստվածն է, հեթանոսներուն ալ աստվածը չէ, այո, նաև հեթանոսներուն է, որովհետև մեկ է աստված, որ գարդարացնե թե թլպադութեն է եգող հրյան իր հավատքով, և թե անթլպադութեն է եգող հեթանոսը նույն հավատքով։ Արդ օրենքը չնչած գլանք մեր հավատքով, հնավ երբեք, ընդհակարակը հաստատած կլան։ Չորրորդ գլուխ։ Հավատքով արդարանալու օրինակը Աբրահամ։ Արդ ինչ ասենք Աբրահամի, մեր ազգին նախահոր մասին, ինչպես արդարացավ։ Եթե Աբրահամ իր գործերով արդարացած ըլլար, գրնար բարձենալ, այդ ոչ աստուծոքով։ Ինչ կսե ծննդոց գիրքը։ Աբրահամ հավատաց աստուծո և այդ հավատքին համարալ աստված ինք արդար համարեց։
չէ՞ որ ոևէ կործ գադարած մարդու համար իր վարձադրությունը շնորհք չի համարվիր, այլ իրավունք։ Իսկ անոր, որ ոևէ կործ գադարած չէ, եւ սակայն գհավատա Աստուծո, որ մեղավորը գարդարացնե, անոր բարակային հավատալը արդարություն կհամարվի։ Թավիթ ինքալ երանի գուդա այն մարդուն, զոր Աստված արդար կհամարե առանց գործելու։ Երանի անոնց, որոնք իրենց հանցանքներուն թողությունը ստացան, որոնց մեղքերը ներեց Տերը։ Երանի այն մարդուն, որուն մեղքը Տերը նկատի չառն էր։ Արդ Թավիթի դված այս երանությունը միայն թլփադվածներում է։ Ոչ, այլ նաև անոնց, որոնք թլփադված չեն, որովհետև հիշեցինք, թե Աբրահամ հավատաց և Աստված ինք արդար համարեց։ Երբ տեղի ունեցավ ասիգա, թլփադությունը ընդունել են ետ, թե երբ տագավին անթլփատ վիճակի մեջ էր։ Հստակ է, որ թլփադութենեն ետք չեր, այլ անթլփատ վիճակի մեջ։ Եվ թլփադությունը Աստուծմե ստացավ որպես նշան և գնիկ անթլփատ վիճակի մեջ իր ցուցաբերած ավատքով արդարացած ըլլալուն, որպեսի ադով հայրը ըլլա բոլոր անոնց, որոնք առանց թլփադված ըլլալու կհավատան, որպեսի անոնք ևս արդար համարվին, և նաև ըլլա հայրը անոնց, որոնք թլփադված են, բայց ոչ թե պարզապես թլփադված ըլլալուն համար, այլ անոնց, որոնք կընթանան նույն հավատքին հետքերով, որ մեր հայրը Աբրահամ ցուցաբերեց անթլփատ վիճակի մեջ։ Աստված իր խոստումը գուտա հավատացողին։ Արդ Աբրահամի և անոր սերունդին եղած խոստումը, թե աշխարը պիտի ժառանգեն, օրենքին միջոցով չէր, որ դրվեցավ, այլ հավատքին, որով արդար սեպվեցավ, որովհետև եթե օրենքին հետևորդներն են խոստումին ժառանգորդները, ապա ուրեմն զուր է հավատքը և անօգուտ է խոստումը, որովհետև օրենքը միայն Աստուծո հարգությունը կշարժե ձայն չգործադրողին թեմ, իսկ ուր որ օրենք չգա, օրինազանցություն ալ չգա։ Այս պատճառով ալ մարդ իր հավատքով է, որ Աստուծո ժառանգորդ կթառնա, որպեսի ադիգա շնորհքի արդյունք ըլլա, և խոստումը իզորու ըլլա Աբրահամի ամբողջ սերունդին, այսինքն ոչ միայն անոնց, որոնք օրենքին միջոցով եկած են Աստուծո, այլ նաև անոնց, որոնք հավատքի ջամփով գուքան Աբրահամի պես, որ մեր բոլորին հայրն է, ինչպես գրված ալ է. Ազմաթիվ ազգերու հայր ըրի քեզ, քանի որ Աբրահամ հավատաց Աստուծո, որ կգենթանացնե մերելները, և քոյություն ունեցողի պես կգանչե անոնք, որ դագավին քոյություն չունին։ Արդարև հագարակ ոևէ հույս չլալուն, Աբրահամ հուսաց և հավատաց, թե ազմաթիվ ազգերու հայր պիտի ըլլա, ինչպես որ Աստված իրեն ասաց էր. Այսպես պիտի բազմացնեմ քո սերունդդ։ Եվ Աբրահամ իր հավատքին մեջ չդգարացավ, հագարակ շուրջ 100 տարեկան ըլլալուն չնայեցավ իր մարմինին, որ արդեն մեռածի պես էր, ոչալ նայեցավ Սարայի արքանդին ամլության։ Հնավ անհավատությամբ չդարագուսեցավ Աստուծո խոստումին, այլ հավատքով զորացավ և փառք տվավ Աստուծո, այն հաստատ համոզումով, թե Աստված, որ խոստացավ, գրնա նաև կատարել։ Ահա թե ինչու Աստված ինք արդար համարեց, այց միայն Աբրահամի համար չեր գրվածը, թե Աստված ինք արդար համարեց, այլ նաև մեզի համար։ Աստված մեզ ևս արդար միրի համար է, մեր հավատքին համար, որովհետև հավատանք իրեն, որ մերելներեն հարուցանեց Հիսուսը, մեր դերը, որ իր կյանքը տվավ մեր հանցանքները չնչելու համար և հարություն արավ մեզ արդարացնելու համար։ Հինգերորդ գլուխ։
արդարացած եւ հաշտված ենք Աստուծո հետ։ Հիմա որ ալ հավատքով արդարացած ենք, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով հաշտված ենք Աստուծո հետ։ Քրիստոս ինք մեզի համար գարելի դարձուց հավատքով հասնիլ այն շնորհքին, որուն մեջ գաբրինք հիմա եւ գբարձենանք Աստուծո փառքին արժանանալու հույսով։ Եվ ոչ միայն այսքան, այլ դագավին գբարձենանք նաեւ մեր նեղությանց մեջ, գիտնալով որ նեղությունները մեզի համբերություն կուտան, համբերությունը դոգունություն, դոգունությունը հույս, իսկ հույսը երբեք ամոթով չի ցկեր, որովհետև Աստուծո սերը դեղ կդած է մեր սիրտերուն մեջ, մեզի դրված Սուրբ Հոգին միջոցով։ Որովհետև մինչ անգարող էինք փրկության հասնելու, Քրիստոս հարմար ժամանակին մեռավ մեզի մեղավորներուս համար։ Արդարև հազիվ թե գտնվի մեկը, որ հանցն առնե արդարի մը համար մեռնիլ։ Թերևս գտնվի մեկը, որ բարի մարդումը սիրույն համարցագի մահը հանցն առնել։ Բայց Աստված մեզի հանդեպ իր սերը հայտնեց անով, որ երբ տագավին մեր մեղկերուն մեջ էինք, Քրիստոս մեզի համար մեռավ։ Իսկ հիմա, որ իր արյունով արդարացած ենք, որքան ավելի վստահությամբ կրնանքսել, թե Քրիստոսով միրի փրկվինք Աստուծո փառքութենեն։ Որովհետև, եթե Աստված իր որդին մահովը մեզ իր հետ հաշտեցուց թեր այն ադեն, երբ տագավին թշնամի էինք իրեն, հիմա, որ ալ հաշտված ենք, որքան ավելի վստահությամբ կրնանքսել, թե միրի փրկվինք Քրիստոսի կյանքով։ Եվ ոչ միայն այսքան, այլ դագավին գբարձենանք նաև Աստուծով, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհով, որուն միջոցով հիմա հաշտվեցանք Աստուծո հետ։ Աթամ եւ Քրիստոս։ Մեկ անձի մը պատճառով էր, որ մեղքը աշխարհ մտավ, եւ մեղքին պատճառով աշխարհ մտավ մահը։ Եվ այսպիսով մահը դիրեց բոլոր մարդոց, որովհետև բոլորն ալ մեղք գործեցին։ Մեղքը աշխարհի մեջ էր, ուրեմն, թեր օրենքը չեկաց, բայց մեղքը նկատի չէր առնվեր, քանի օրենք չկար։ Եվ սակայն աթամենը սկսյալ մինչև Մովսես մահը թակավորեց նույնիսկ անոնց վրա, որոնք աթամի կործած անհնազանդության մեղքը չկործեցին։ Իսկ աթամ նախորինակն էր անոր, որ պիտի քար։ Բայց նախ հստակ տարբերություն մը գա մեղքին եւ շնորհքին միջև։ Որովհետեւ եթե ճշմարիտ է, որ մեգուն հանցանքով բոլորը մեռան, շատ ավելի ճշմարիտ է, որ Աստված միակ մարդումը Հիսուս Քրիստոսի շնորհիվ իր շնորհքն ու բարգևը արադացուց բոլորին վրա։ Ապա դարձյալ դարբերություն կա մեգուն մեղանչումով հարաճ եկած արդյունքին եւ շնորհքին միջև, որովհետեւ մինչ մեգուն մեղանչումով Աստվածային հադաստանը թադաբարդության տակ կառներ բոլորը, շնորհքը հագարակ բոլորին մեղանչումին կարդարացնես անոն։ Որովհետև եթե ճշմարիտ է, որ միակ մարդումը պատճառով մեկ հոգիին հանցանքով մահը թակավորեց, որքան ավելի ճշմարիտ է, որ Աստուծո արած շնորհքն ու արդարության բարգևը ստացողները պիտի թակավորեն կյանքի մեջ միակ անձիմը Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հետևաբար, ինչպես որ մեկ հոգիին հանցանքով բոլոր մարդիկ թադաբարդության ենթակա եղան, այնպես ալ մեկ հոգիին արդար գործով բոլոր մարդիկ գարդարանան ու կյանք ունենան։ Որովհետև ինչպես մեկ մարդու անհնազանդությամբ բոլորը մեղավոր եղան, այնպես ալ մեկ հոգիին հնազանդությամբ բոլորը պիտի արդարանան։ Մինչ այդ օրենքը քալով հանցանքը շատ ցավ։ Մյուս կողմէ, ուր որ մեղքը շատ ցավ, այնտեղ Աստուծո շնորհքը ավելի արադացավ,
որբեսի ինչպես որ մեղքը թակավորեց մահ պատճառելով, այնպես էլ շնորհքը թակավոր է մարդիկը արդարությամբ հավիտենական կյանքի սահմանելու համար մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Վեցերորդ գլուխ Մերած մեղքին եւ գենթանի Քրիստոսի։ Ինչ ասենք, ուրեմն շարունակենք մեղքի մեջ մնալ, որբեսի Աստուծո շնորհքը բազմանա, քավլիցի։ Մենք, որ մեղքին համար մերանք, ինչպես կգրնանք դագավին մեղքի մեջ ապրիլ։ Չեք գիտեր, թե մենք, որ Հիսուս Քրիստոսի միանալով մգրդվեցանք, մգրդությամբ անոր մահվան հաղորդագից դարձանք։ Այսինքն, մգրդությամբ անոր հետ միասին թաղվեցանք եւ մահվան հաղորդ եղանք, որբեսի ինչպես Քրիստոս հորը փառքով հարություն արավ մերելներեն, նույնպես ալ մենք նորոգված կյանքով ապրինք։ Եթե Քրիստոսի գծորդ եղանք, իրեն բես մերնելով, նույնպես իրեն գծորդ պիտի ըլլանք, իրեն հետ հարություն առնելով։ Գիտենք, թե մեր մեջ եղող հին մարդը անոր խաչագից եղավ, որբեսի մեղանչական մարդը մեռնի, որբեսի այլևս մեղքին չծարայենք, որովհետև երբ մեկը կմեռնի, ալ ազատած է մեղքեն։ Քանի մենք մեռանք Քրիստոսի հետ, կհավատանք, թե նաև անոր հետ պիտի ապրինք։ Գիտենք, թե Քրիստոս մերելներեն հարություն արավ եւ այսուհետև չի մեռնիր, այլևս մահը չի գրնար անոր դիրել, երբ մերավ, մեղքին համար մերավ, միակ անգամվան մը համար, եւ հիմա որ գենթանի է, Աստուծո համար գենթանի է, նույնպես ալ թուք ցեզ մերած համարեցեք մեղքին համար, եւ գենթանի Աստուծո համար, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այսուհետև մեղքը թող չթակավորե ձեր մահկանացու մարմիններում մեջ, սանոնք իր ցանկության սնազանդեցնելով։ Մեղքին անցնադուր մի ըլլակ, ձեր անդամները անիրավության գործիք դարձնելով, այլ որբես մահվնե կյանքի եկած մարդի, թուք ձեզ Աստուծո հանցնեցեք և ձեր մարմինները Աստուծո ձեռքին մեջ արդարության գործիք հարցուցեք։ Մեղքը ձեր վրա պետք չէ իշխե, քանի թուք օրենքին ենթագա չեք, այլ շնորհքին։ Արդարության ծառաներ։ Ուրեմն ինչ, քանի շնորհքին ենթագա ենք և ոչ օրենքին, մեղք գործենք, հնավ երբեք։ Լավ գիտեք, թե որու ծառայության որ նվիրվիք և հնազանդիք, անոր ծառան եղած կլլակ։ Մեղքին ծառայելով մահվան ենթարկվիք, մինչ Աստուծո հնազանդելով կարդարանաք։ Հոհություն Աստուծո, որ թե պետ ժամանակ մը մեղքին ծառատ հարցածեիք, այց որովհետև սրդանց հնազանդեցաք ձեզի ավանդված վարդապետության օրինագին, մեղքի դիրապետութենեն ազատեցակ եւ արդարության ծարա դարձակ։ Ծարայի օրինագով գխոսիմ, որովհետեւ այդպես ավելի հասկնալի է ձեզի, ինչպես որ ժամանակ մը ձեր մարմինները անօրենության դված բղձության եւ անօրենության գծարայեիք, այնպես ալ հիմա սրբության դվեք ձեր մարմինները եւ արդարության ծարայեցեք։ Երբ մեղքին ծարա էիք, հերու էիք արդարութենեն։ Ինչ շահեցակ այն ժամանակվան ձեր գործերեն, որոնց մե գամչնակ հիմա, որովհետև անոնց հետևանքը մահ է, բայց հիմա մեղքին դիրապետութենեն ազատ եք և Աստուծո ծարաները։ Ձեր շահը սրբության նվիրված կյանք մնե, որուն արդյունքը պիտի ըլլա հավիտենական կյանքը։ Որովհետև մեղքին վարձադրությունը մահ է, մինչ Աստված, որպես ծրի բարգև,
հավիդենական կյանք ու դա մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Յոթերորդ գլուխ Քրիստոնյան օրենքեն ազատագրված Դուք իբրև օրենքին քաջածանոտ մարդիկ, չեք գիտեր, եղբայրներ, որ օրենքը մարդուն գդիրե, որ քանադեն որ մարդը գաբրի։ Այսպես օրինակ, ամուսնացած կինը օրենքով իր ամուսինին գապված է, որ քանադեն որ ամուսինը ողջ է։ Իսկ երբ ամուսինը մեռնի, արձակված կլա ամուսնական գաբեն։ Այլ խոսքով, իր ամուսինին գենթանության, եթե ուրիշ մարդու հետ ամուսնանա, շնացող կհամարվի։ Մինչդեռ երբ ամուսինը մեռնի, ալ ազատ է օրենքին գաբեն, եւ շնացող չի համարվի, երբ ուրիշ մարդու հետ ամուսնանա։ Ճիշտ նույն ձևով, ուքալ եղբայրներ, Քրիստոսի մարմինով մերակ օրենքին համար, որբեսի պատկանիք ուրիշին, անոր որ մերելներեն հարություն արավ, Եվ արդար վաստագով ներգայանանք Աստուծո։ Արդարև, որքանադեն որ մեղանչական փնության համացայն գաբրեին, մեղկերու ցանկությունները օրենքին միջոցով գներկործեին մեր անդամներու մեջ, իբրև արդյունք մահ պատճառելով։ Այդ հիմա Քրիստոսի հետ մեռած լալով, ալ զերծենք օրենքի գաբեն, որուն քերի էինք ժամանակը։ Այնպես որ մենք այլևս Աստուծո գծարայենք Սուրբ Հոգին թերած նորոգությամբ եւ ոչ թե քրավոր օրենքին թելադրած ինձևով։ Օրենք եւ մեղք։ Արդ ինչ ասենք, օրենքը մեղք է, դնավ երբեք։ Եվ սակայն ես չէի գիտնար, թե ինչ է մեղքը, եթե օրենքը չհայտներ։ Օրինակ, չէի գիտնար ինչ է ցանկությունը, եթե օրենքը չսեր մի ցանգար։ Մեղքը արիթեն օգտվելով պատվիրանին միջոցով ամեն տեսակի ցանկություն առաջացուց իմ մեջս։ Եթե օրենքը չլար, մեղքը մեռած պիտի մնար։ Ես ալ ժամանակ մը գենթանի էի, երբ օրենքը չգար, հայց երբ պատվիրանը եկավ, մեղքը կյանք առավ, իսկ ես մեղքով մերա։ Այսպես ուրեմն, պատվիրանը, որ ինձի կյանք պետք էր դար, մահվան պատճար եղավ ինձի, պարզապես որովհետև մեղքը արիթեն օգտվելով պատվիրանին միջոցով խապեցիս և անովալ սպանեց։ Հետևաբար օրենքը ինք սուրբ է, և պատվիրանն ալ սուրբ է, արդար ու բարի։ Բայց ուրեմն բարի պատվիրանը ինձի մահ պատճարեց, հնավ երբեք, այլ մեղքն էր, որ բարի պատվիրանին միջոցով ինձի մահ պատճարեց, նախ որպեսի մեղքին ինչ ըլլալը հայտնվի, և ապա պատվիրանին միջոցով մեղքին առավել ծանրությունը հայտնվի։ Մարդուն ներքին պայքարը։ Գիտենք անշուշտ, որ մեղքը հոգևոր է, հայց ես մարմնեղեն եմ, մեղքին ըստրուկ դարձած։ Ինչ որ գնեմ, չեմ հասկնար, թե ինչու գնեմ, որովհետև ուզածս չէ որ գնեմ, այլ հագարակը, ադած բանս է որ գնեմ։ Իսկ եթե չուզածս է որ գնեմ, արդեն վգայած կլամ, թե օրենքը բարի է։ Մյուս կողմէ, ես չէ որ ըրած կլամ զայն, այլ իմ մեջս բույն թրած մեղքը։ Գիտեմ, որ իմ մեջս, այսինքն իմ մարմինիս մեջ ոևէ բարի բան չգա, բարին գամենալը ցերկս է, հայց չեմ հաջող իր զայն կատարել։ Եվ այսպես, բարին, որ գգամենամ, չեմ ըներ, այլ գնեմ չարը, որ չեմ ուզեր։ Ուրեմն, եթե չուզածս է որ գնեմ, ես ըրած չեմ ըլլար զայն, այլ իմ մեջս բույն թրած մեղքը։ Արդ, ես կգտնեմ հետևյալ օրինաչափությունը, որ երբ ուզեմ բարին ընել, կտեսնեմ, որ միայն չարը ընելու ադագ եմ։
Ես իմ ներքին էությամբս հաջույքով գնդունիմ Աստուծո օրենքը, բայց իմ մարմինիս անդամներու մեջ կտեսնեմ դարբեր օրենքը, որ իմ մտքիս ընդունած օրենքին թեմ կպատերազմի, և զիս քերի կբահե մեղքի օրենքին, որ իմ անդամներուս մեջ է. Ինչ խղճալի մարդ եմ, ով զիս պիտի փրկե մահվան թատաբարտված այս մարմինեն, Հայց շնորհակալություն կհայտնեմ Աստուծո մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Աբա ուրեմն ես ինքս միտքով Աստուծո օրենքին կծառայեմ, իսկ մարմինով մեղքի օրենքին։ Ութերորդ գլուխ Հոգիով ապրված կյանքը Եթե այդպես է, կնշանակե թե անոնք, որ Քրիստոս Հիսուսի միացած են, թատաբարբության ենթակա չեն, քանի մարմնավորապես չեն ապրիլ, այլ հոգևորապես։ Որովհետև հոգին օրենքը զիս Քրիստոս Հիսուսի միացնելով կենթանացուց և ազատեց մեղքի և մահվան ենթակայութենեն։ Արդարև Ինչ որ օրենքը չեր գրնարնել, մարդկային փնության դգար ըլլալուն պատճառով, Աստված իրակործեց, աշխարհ հրգելով իր որդին, որ մեղքը հաղթահարելու համար մեր մեղանչական փնությունը իր վրա արավ, և իր մարմինին մեջ թադաբարդեց մեղքը, որպեսզի մենք, որ հոգևորապես կապրինք և ոչ մարմնավորապես, Գարենանք լրիվ կործատրել օրենքին բոլոր պահանջները։ Անոնք, որ միայն իրենց մարմնական պահանջներով կղեկավարվին, անոնց մտածելակերպը մարմնական է։ Մինչդեռ անոնք, որ հոգիին թելադրած ձևով գաբրին, անոնց մտածելակերպը հոգևոր է։ Մարմնականը խորհիլը մահ կպատճառե, մինչ հոգեգանը խորհիլը կյանք և խաղաղություն։ Մարմնականին գարչած միտքը Աստուծո թշնամի է, որովհետև Աստուծո օրենքներուն չի հնազանդիր, ոչ ալ գրնա հնազանդիր։ Ահա թե ինչու անոնք, որ մարմնականին կհետևին, Աստուծո հաջելի չեն գրնարլալ։ Եթե իրապես Աստուծո հոգին ձեր մեջ կփնագի, կնշանակե թե դուք այլևս մարմնական ցանկություններուն համացայն չեք ապրիր, այլ Սուրբ Հոգին գամեցած ձևով։ Իսկ ով որ Քրիստոսի հոգին չունի, անոր չի պատկանիր։ Եթե Քրիստոս ձեր մեջն է, թեպետև ձեր մարմինները պիտի մեռնին, որովհետև մեղանչեցիք, սակայն Սուրբ Հոգին թարցիալ կյանք պիտի դացեսի, որովհետև արդարացաք։ Այսինքն, եթե Աստուծո հոգին ձեր մեջ կփնագի, Աստված, որ Հիսուս Քրիստոսը մերելներեն հարուցանեց, իր հոգին միջոցով, որ ձեր մեջ կփնագի, պիտի գենթանացնե նաև ձեր մահկանացու մարմինները։ Հետևաբար, եղբայրներ, պետք չէ ապրինք մեր մարմինին համար և մարմնավորապես, որովհետև եթե մարմնավորապես ապրիք, պիտի մեռնիք, Իսկ եթե հոգիին օգնությամբ ձեր մեղքերը սպաննեք, պիտի ապրիք։ Աստուծո որդիները անոնք են, որոնք Աստուծո հոգիով գարաճնորդվին։ Արդ դուք հոգին ստացաք ոչ թե ծառատ հառնալու և թարցիալ վախով ապրելու համար, այլ հոգին ստացաք Աստուծո որդիներ ըլլալու համար։ Այդ հոգիով է, որ զաստված Աբբա, այսինքն հայր կգոչենք, և նույն հոգին ինք վգայություն կուտա մեր հոգիին, թե Աստուծո որդիներ ենք։ Իսկ եթե որդի ենք, կնշանակե թե նաև ժառանգորդներ ենք։ Այո, ժառանգորդներ ենք Աստուծո և ժառանգագից Քրիստոսի, և իր չարչարանքներուն մասնագից կլանք, որպեսզի իր փառքին ևս մասնագից լինենք։ Քալիք Փառքը Ես այնպես կխորհիմ, թե ներկա ժամանակի չարչարանքները ոչինչ են քալիք փառքինքով, որ մեզի պիտի հայտնվի, և ամբողջ ստեղծագործությունը ագնթետ կսպասե,
որ Աստված իր որդիները հայտն է։ Արդարև ստեղծագործությունը ինքևս մարդուն հետ ագամատ հադաբարդության ենթարկվեցավ Աստուծո հրամանովը, որ սակայն նաև սա հույսը տվավ, թե ստեղծագործությունը ինքևս պիտի ազատագրվի փճացումի հադաբարդութենեն, մասնագից դառնալու համար Աստուծո որդիներուն ազատության ու փառքին։ Եվ գիտենք, թե մինչև հիմա ամբողջ ստեղծագործությունը երկունքով կհեծե այդ ազատագրության հասնելու համար։ Այս ոչ միայն ստեղծագործությունը, այլ մենք եւս, որ Սուրբ Հոգին ստացած ենք իբրև Աստուծո բարգևներուն երախայրիկը, մենք եւս ներքնաբես կհեծենք ագնթետ սպասելով որդեգության, այսինքն մեր մարմինին փրկության։ Այս հույսով էր, որ փրկվեցանք։ Արդ երբ հուսացվածը կտեսնվի, ալ հույս չէ, որովհետև մարդ ինչու պիտի հուսափանիմը, որ արդեն կտեսնե։ Ընդհակառակը, կհուսանք փանիմը, որ չենք տեսներ և որուն կսպասենք ամբերությամբ։ Ճիշտ նույն ձևով ալ Սուրբ Հոգին օգնության կհասնի մեր դգարության, որովհետև մենք, որ գաղոթենք, չենք գիտեր, թե ինչպես պետք է աղոթել, բայց Հոգին ինք մեզի համար կփարեխոսե անմռունչ հարաչանքներով, և Աստված, որ սիրտերը կքննե, գիտե, թե ինչ կխորհի Սուրբ Հոգին, որովհետև անիկա Աստուծո կամքին համացայն կփարեխոսե հավատացյալներուն համար։ Գիտենք, թե Աստված Փարիին համար գործագից կլա անոնց, որոնք կսիրեն զինք, և իր ծրագրին համացայն իրեն կանչված են, որովհետև Աստված զանոնք սկիզբեն կճանչար, և սկիզբեն ալ սահմանեց, որ իր որդիին հարազատ պատկերը ըլլան, որպեսի Հիսուս բազմաթիվ եղբայրներու մեջ անդրանիկը ըլլա։ Սկիզբեն այդ սահմանվածները նաև կանչեց, և կանչվածները նաև արդարացուց, և արդարացածներն ալ հարավորեց։ Աստուծո սերը։ Ինչ կգրնանք ասել այս բոլորին դիմաց։ Եթե Աստված մեր գողն է, ով կգրնա մեզի հագարակ լալ։ Եթե Աստված իր որդիին չխնայեց, այլ մինչև իսկ զայն մահվան մատնեց մեզի համար, անոր հետ նաև ամեն բան պիտի չշնորհե մեզի, ով է, որ պիտի մեղադրե Աստուծո ընդրյալները։ Ոչ ոք, քանի Աստված է արդարացնողը, կամ ով պիտի թադաբարդե։ Հիսուս Քրիստոսը, որ մեզի համար մերավ, այս մանավանդ հարություն արավ, և հիմա Աստուծո աջ կողմն է ու կփարեխոսե մեզի համար։ Անշուշտ ոչ, ով գրնա ուրեմն մեզ բաժնել Քրիստոսի սերեն, նեղությունը, անցությունը, հալածանքը, սովը, մերկությունը, վտանքը կամ սուրը։ Ինչպես Սաղմոսներում մեջ գրված է, «Քեզի համար մարդիկ մեզ կսպանեն ամեն օր, ոչխարի պես սպանդանոց կդանին»։ Այս բոլորեն շատ ավելի հաղթական դուրս գանք շնորհիվ անոր, որ մեզ սիրեց, որովհետև համոզված եմ, որ ոչ մահը և ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ չար ոգիներու իշխանությունները, ոչ ներգան և ոչ քալիքը, ոչ ալ ոյև է զորություն, ոչ վերին և ոչ ալ ներքին աշխարները, ոչ ալ ուրիշ ստեղծագործությունը, գրնա մեզ բաժնել Աստուծո սերեն, որ մենք ջանցանք մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։Իններորդ գլուխ։ Աստված և իր ընդրած ժողովուրդը։ Քրիստոսով ճշմարիտ գսեմ, առանց սդելու, և խիղճս ալ Սուրբ Հոգիով գվգայե, որ մեծ դրդմությունը և անհատում ցավը ունիմ սրդիս մեջ։ Պիտի ուզեի ես ինքս նզովված լալ Քրիստոսե, իմ արենագից և ազգագից եղբայրներուս համար, որոնք իսրայելացի են, և իրենցն են, թե Աստուծո որդիներ ըլլալու փառքը, թե ուխտին քիրքերը,
թե օրենսդրությունը, թե աշխատամունքը եւ թե խոստումները։ Իրենցն են նաեւ նահապետները, եւ իրենցն է որ մարմնավորապես ծնավ Քրիստոս, որ բոլորեն վեր եղող հավետ օրհնյալ Աստված է։ Ամեն։ Եվ սակայն Աստուծո խոստումը հնար չի գրնար վրիբաց լալ։ Արդարև Իսրայելեն եղող ամեն մարդ իսրայելացի չէ, եւ Աբրահամեն սերած ամեն զավակ Աստուծո որդի չէ, այլ ինչպես խոստումն ալ գսեր, Իսահակեն ծնածներն են, որքու սերունդդ պիտի գոչվին։ Այսինքն ըսել գուսե, թե մարմնավոր ծնունդները չեն Աստուծո որդիները, այլ խոստումով ծնածներն են, որ Աստուծո սերունդ պիտի նկատվին, որովհետև Աստված Աբրահամին խոստում տված եղավ, երբ ասավ. «Քալ դարի, այս ադեն պիտի քամ, եւ Սարա զավակ մը պիտի ունենա»։ Բայց ոչ միայն այսքան, Ռեբեկա մեկ հղությամբ երկվորյակ զավակ ունեցավ մեր հորմեն Իսահակեն, եւ մինչ դագավին անոնք ծնած չէին, եւ հետեւաբար փարի կամ չար փան մը գործած չէին, Աստված Ռեբեկայի ասավ. «Երեց զավակդ գրծերին ծարա պիտի ըլլա»։ Ասիգա ըրավ, որբեսի ցույց տա, թե իր ծրագիրը կհիմնվի ազատ ընդրության վրա, որ գախում չունի մարդոց գործերեն, այլ միայն Աստուծմէ, որ զանոնք իրեն կգանչէ, ինչպես որ գրված է. «Հագոբը սիրեցի, իսկ Եսավը մերժեցի»։ Արդ ինչ ասենք, միթե Աստուծո քով անարդարություն գա, հնավ երբեք։ Արդարև Մովսեսին գսե. «Որու որ ողորմիլ գուզեմ, պիտի ողորմիմ, որու որ քթալ գուզեմ, պիտի քթամ»։ Հստակ է, որ ոչ մարդու սկամեցողութեն են, և ոչ ալ թափած ջիքեն գախում ունի, այլ միայն Աստուծո ողորմութեն են։ Ինչպես որ Սուրբ Գիրքին մեջ Աստված Փարավոնին գսե. «Քեզ բարձրացուցի, որպեսի քեզնով իմ զորությունս ցույց տամ, և անունս ճանցվի ամբողջ աշխարհի մեջ»։ Կնշանակե, թե որուն որ ուզե գողորմի, և որուն որ սիրտը գարձրացնել ուզե, կգարձրացնե։ Աստուծո հարգությունն ու ողորմությունը։ Անշուշտ գրնա մեկը հարցնել. «Ուրեմն ալ ինչ կմեղատրե, ով իր գամքին հագարակ կրծած է գենալ»։ Բայց ով ես թուն, ով մարդ, որ Աստուծո թեմ գխոսիս։ Միթե ստեղծվածը գրնա իր ստեղծիչին ասել, ինչու զիս այսպես ստեղծեցիր, կամ գավակորձ փրուդը իրավունք չունի նույն շաղվածքեն դարբեր անոտներ շինելու, մեկը բադվագան, մյուսը հասարակ։ Արդ Աստված իր հարգությունը ցույց տալ և իր զորությունը ջանցնել ուզելով, մեծ համբերադարությամբ համբերեց հարգության արժանի մարդոց, որոնք գորուստի թադաբարտված են, որպեսի մյուս կողմէ իր մեծ հարգը հայտնվի անոնց վրա, որոնք իր ողորմության արժանի են, և որոնք ինք սկիսպեն պատրաստեց իր հարգին մասնագից դարձնելու համար։ Այս վերջինները մենք ենք, որ Աստված կանչեց ոչ միայն հրյաներեն, այլ նաև բոլոր ասկերեն, ինչպես որ Օսիա մարգարեին թերնով գսե. «Ան, որ իմ ժողովուրդս չէր, իմ ժողովուրդս պիտի գոչեմ, ան, որ սիրելի չէր ինձի, սիրելի պիտի գոչեմ»։ Եվ ճիշտ այնտեղ, ուր իրենց ասի. «Թուք իմ ժողովուրդս չեք», այնտեղ անոնք կենդանի Աստուծո որդիներ պիտի գոչվին։ Իսկ Եսայի մարգարեն Իսրայելի համար այսպես կգոչէ. «Նույնիսկ եթե Իսրայելի որդիներուն թիվը ձովու ավազին չափ ըլլա, բզդիկ մնացորդ մը միայն պիտի փրկվի, որովհետև դերը արդարությամբ և ամբողջապես կգադարե իր խոստումը, և անհաբաղ պիտի գադարե իր խոստումը երկրի վրա»։ Եվ ինչպես կանխավ ուրիշ տեղ մը գսե Եսայի. «Եթե ամենագալ դերը մեզ մեմ մնացորդ մը բահած չլար,
Սոթոմի եւ Կոմորի նման գործված մի լայն։ Իսրայելացիներ եւ քրկությունը։ Ուրեմն ինչ կեսրագացնենք։ Հեթանոսները, որոնք Աստուծո արդարության չէին հետևել, արդարացան, որովհետև Քրիստոսի հավատացին։ Մինչդեռ Իսրայելի ժողովուրդը չարդարացավ Մովսեսի օրենքին միջոցով, որ դրված էր մարդիկը արդարացնելու համար։ Ինչու? Որովհետև չհավատաց Քրիստոսի եւ գկարձեր թե օրենքին կործածությամբ պիտի արդարանա։ Ադիգա իսկ պատճառ եղավ, որ քլորին հայտակության արիտ հանդիսացող քարին վրա, այսինքն Քրիստոսի, որուն համար մարգարեության մեջ քրված է. «Ահա ես Սիոնի մեջ գտնեմ քարմը, որ քլորումի արիտ պիտի ըլլա, ժայռը, որ հայտակության արիտ պիտի հանդիսանա, այց անոր հավատացողը հուսախաբ պիտի չլլա»։ Դասերորդ գլուխ։ Եղբայրներ, սրդանց կմաղթեմ եւ գաղութեմ, որ Աստված փրկե իսրայելացիները, որովհետեւ գրնամ իրենց մասին վգայել, թե Աստուծո հանդեպ նախանցախնդիր են։ Միայն թե այս նախանցախնդրությունը հիմնված չէ Աստուծո ճշմարիտ ծանոթության վրա։ Անոնք չհասկացան, թե Աստված ինչ ձևով ուզեր արդարացնել մարդիկը։ Արդարանալու իրենց հասկացած ցևին գարչեցան եւ ուստի չընդունեցին Աստուծո արդարության ուղին։ Մինչդեռ Քրիստոսով օրենքը իր վաղճանին հասած է եւ միայն Քրիստոսի հավատացողը գարդարանա։ Հրգություն բոլորին։ Օրենքեն եկող արդարության մասին Մոսես կգրե. «Ով որ զայն գադարե, անով պիտի փրկվի»։ Իսկ հավատքեն եկող արդարության մասին այսպես կսե. «Թուն քեզի մի ըսեր, ով երգինք պիտի ելլե»։ Ըսել գուզե Քրիստոսը հոնգե իջեցնելու համար։ «Կամ մի ըսեր, ով անթունդ պիտի իջնե»։ Այսինքն Քրիստոսը մերելներեն հանելու համար։ Նայե ինչ կսե Սուրբ Գիրքը. «Աստուծո պատկամը մոդիկ է քեզի, ու բեռնիդ եւ սրդիդ մեջ է»։ Ըսել գուզե հավատքի պատկամը, որ մենք կկարոզենք։ Որովհետեւ եթե Փերանովդ խոստովանիս, թե Հիսուս դեր է, եւ սրդիդ մեջ հավատաս, թե Աստված ինք մերելներն հարուցանեց, կփրկվիս։ Այսինքն ովևէ մեկը, որի սրդին մեջ հավատա, գարդարանա, եւ երբ Փերանով խոստովանի, կփրկվի։ Եվ Սուրբ Գիրքը գսե, ով որ անոր հավատա, ամոթով պիտի չմնա։ Հավատքի մեջ խդրություն չկա հրյային ու հեթանոսին միջև։ Բոլորին ալ դերը նույն դերն է, որ կթարադ է բոլոր անոնց հանդեպ, որոնք զինք կգանչեն, ինչպես մարգարեն գսե, ով որ դերը օգնության գանչե, պիտի փրկվի։ Բայց ինչպես մարդիկ օգնության պիտի գանչեին Քրիստոսը առանց անոր հավատացած ըլլալու, կամ ինչպես պիտի հավատային անոր առանց իր մասին լսած ըլլալու, կամ ինչպես պիտի լսեին, եթե քարոզող մը չգար, եւ կամ ինչպես պիտի քարոզեին զայն առանց Աստուծմե ղրգված ըլլալու։ Այդ քարոզության գագնարգե մարգարեն, երբ գքրե. «Ինչ քեղեցիկ է տեսնել ավետի սփերողները, որոնք ուքան խաղաղության լուրը տալու եւ քալիք արորությունը ավետելու»։ Այս բոլորը չընդունեցին այդ ավետիսը։ Արդարև Եսայի մարգարեգը քոչե. «Դեր ով հավատաց մեր տված լուրին»։ Նշանակե հետևաբար, թե հավատքը ծնունդ կառնեք հարոզությունը լսելեն, իսկ քարոզությունը հավատք կարդնցնե, երբ Քրիստոսի խոսքերն են, որ կքարոզվին»։ Հայց կհարցնեմ, չլսեցին արդյոք։ Ընդհակառակը, «Ամբողջ աշխարհ իմացավ անոնց ցայնը, մինչև աշխարհի ծայրերը հասավ անոնց պատկամը»։ Հայց կրկին կհարցնեմ, արդյոք Իսրայել չիմացավ։
անշուշտ իմացավ, ադոր համար է, որ աստված նախ Մովսեսի միջոցով գսե, ես ձեր նախանցը պիտի քրքրեմ ժողովուրդով մը, որ թեր ժողովուրդ չէ, անմիջ ժողովուրդով մը ձեր սիրտը պիտի գսկծեցնեմ. Եսայի մարգարեի փեռնով աստված շատ ավելին գսե, ձիս կդան անոնք, որ ձիս չէին կնրեր, հայտնվեցա անոնց, որոնք ինձնով չէին հետաքրքրվեր. Իսկ Իսրայելի համար գսե, ամբողջ օրը փորձեցի ետ ինձի թարցնել անհնազանդ և ինձ մե աբստամբած ժողովուրդը. Տասնմեկերորդ գլուխ Աստված չմերժեց իր ժողովուրդը. Արդ կհարցնեմ, արդյոք Աստված մերժեց իր ժողովուրդը? Հնավ երբեք, որովհետև ես ինքս ալ Իսրայելացի եմ, Աբրահամի սերունդ, Բենյամինի ցեղեմ. Աստված չմերժեց իր ժողովուրդը, զոր սկիզբեն ընտրեց. Կամ չեք գիտեր ինչ կսե Սուրբ Գիրքը Եղիայի մասին, թե ինչպես Եղիա Իսրայելը գամփաստաներ Աստուծո առջև ասելով. Դեր, մարգարեներդ գոդորեցին, սոհասեղաններդ գործանեցին, միայն ես մնացի, և ձիս հալ կուզեն սպանել. Բայց ինչ կպատասխանե իրեն Աստված. Ինձի համար 7000 մարդ պահեցի, կսե, որոնք պահաղին երգրբակություն չրին. Ներկա ժամանակին նույնպես Աստված իր շնորհքին իբրև արտահայտություն իր ընդրությամբ մնացորդ մը պահեց. Արդ եթե ընդրությունը շնորհքի արտահայտություն է, ուրեմն մարդոց գործերեն գախում չունի, ապա թե ոչ, շնորհքը այլևս շնորհք չլար. Ուրեմն Իսրայել չգրցավ ցերկ բերել այն, ինչ որ գուզեր. Միայն ընդրյալ մնացորդն էր, որ դիրացավ անոր. Իսկ մյուսները Աստուծո շնորհքին թեմ հագեցին իրենց սիրտերը, ինչպես որ Սուրբ Գիրքը գսե, Աստված ապշության մատնեց Սալոն, որպեսի աչք ունենալով հանդերց չտեսնեն, ականջ ունենալով հանդերց չլսեն թեր մինչև այսօր. Իսկ Դավիթ գսե, թող անոնց սեղանը որոքայթ ու ձուղակ ըլլա իրենց համար, քայթագություն և հադուցում ըլլա իրենց համար, թող խավարին աչկերն անոնց, որպեսի չտեսնեն Հավիդյան քլխի գորդ հարցուրս անոն։ Արդ կհարցնեմ, միթե դիտմամբ մոլորեցան, որ գորուստի մատնվին, նավ երբեք, հայց անոնց հանցանքը պատճար եղավ, որ Աստված հրգությունը հեթանոսներուն ղրգե, որպեսի անոնց նախանցը քրքրե։ Հայց եթե անոնց հանցանքը պատճար եղավ, որ աշխարը Աստուծո շնորհքով հարստանա, այսինքն անոնց նվաստացումը պատճար եղավ, որ հեթանոսները Աստուծո շնորհքով հարստանան, որքան ավելի մեծ պիտի ըլլա հարիքը, երբ անոնք բոլորը հաստին հրգությամբ։ Հեթանոսներուն հրգությունը։ Բայց ցեզի հեթանոսներուդ գսեմ, հեթանոսներուն առաքյալ ըլլալու իմ բաշտոնովս կբարձենամ, մտածելով, որ թերևս այս ձևով ազգագիցներուս նախանցը կրկրեմ, և հաջողի մանոնց մե ոմանք փրգել, որովհետև եթե Աստված անոնք մերժեց, որպեսի հեթանոս աշխարը հաշտեցնե իրեն հետ, կնշանագե թե երբ վերստին ընդունի զանոնք, մերելներու հարությունը դեղի պիտի ունենա։ Թե Աստված վերստին պիտի ընդունի զանոնք, հստակ է, որովհետև երբ Փերքին երախայրիկը Աստուծո ընծայված է, կնշանագե թե ամբողջը Աստուծո ընծայված է։ Նույնպես եթե ձարին արմատները Աստուծո նվիրված են, կնշանագե թե ջյուղերն ալ Աստուծո նվիրված են։ Ճիշտ է, որ այդ ջյուղերեն ոմանք գդրվեցան, և թուն, որ վայրի ցիթենի մնեիր, անոնց դեղ պատվաստվեցար,
եւ այդ ցիթենիին արմատներեն եգող հարուստ ավիշը ընդեցիր։ Բայց մի բարձրար եւ մի արհամար հեր գոդրած ճյուղերը։ Մի մորնար, որ ցուն արմատներուն վրա հաստատված ես եւ ոչ թե արմատները քո վրա։ Հիմա պիտի ասես, Աստված այդ ճյուղերը գդրեց զիս պատվաստելու համար։ Իրավ է, անոնք հրյաները գդրվեցան, որովհետև չհավատացին, եւ թուն հեթանոսը հավատալուտ համար արմադին վրա հաստատվեցար։ Բայց մի հբարդանար, այլ վախցիր, որովհետև եթե Աստված թուն ճյուղերուն չխնայեց, թերևս քեզի երբեք չխնայեք։ Դես թե որքան բարի է Աստված եւ խիստ միաժամանակ։ Քրիստը հավատքի մեջ գործանածներուն հանդեպ եւ բարի քեզի հանդեպ պայմանավ, որ շարունակես անոր հարության արժանի մնալ, այլապես ցուլալ բիդի գդրվիս։ Նույնպես ալ, եթե հրյաները թողուն իրենց անհավատությունը, գրգին բիդի պատվաստվին արմադին վրա, որովհետև Աստված կրնազանոնք վերստին պատվաստել։ Եթե թուն, որ իսկականին մեջ վայրի ցիթենի մնեիր, գդրվեցար եւ պատվաստվեցար ընդանի ցիթենիին վրա, որ քու քունը չեր, որքան ավելի թյուրությամբ պիտի պատվաստվին նույն այդ ցիթենիին հնական ճյուղերը։ Աստուծո ողորմությունը բոլոր մարդոց։ Եղբայրներ, որբեսի թուք ձեզ իմ Աստուն չհամարեք, ուզեմ, որ Աստուծո ծրագիրին վերաբերմամբ հետևյալ ձածուկ խորհուրդը գիտնաք, թե Իսրայելի մեկ մասին ցուցաբերած համար մերժումը պիտի դևե այնքան, մինչև որ բոլոր հեթանոսները Աստուծո դառնան, որ մեյդ ամբողջ Իսրայելնալ պիտի փրկվի, ինչպես որ գրված է. Սիոնեն բիդի քա փրկիչը, եւ Հագոբի սերունդին մեղքերը մեկ կողմ բիդի տնե, եւ ասիգա բիդի ըլլա այն ուխտը, որ բիդի գնքեմ անոնց հետ, երբ իրենց մեղքերը չնչեմ։ Թեպետ ավետարանին հանդեպ իրենց գեցվածքով անոնք Աստուծո թշնամի եղան, ինչ որ ցեզի նվաստավոր եղավ, բայց Աստուծո ընդրությունը նկատի ունենալով, անոնք սիրելի են Աստուծո, իրենց հայրերուն սիրույն, որովհետև Աստուծո բարգևներն ու գոչումը անթարնալի են, որովհետև ինչպես որ թուք ժամանակը անհնազանդ էիք Աստուծո, իսկ հիմա Աստուծո ողորմության արժանացակ անոնց անհնազանդությամբը, այնպես ալ հիմա անոնք մերժեցին Աստուծո հնազանդիլ ձեր կդած ողորմության պատճառով, որպեսի իրենք եւս ողորմության արժանանան։ Արդարև Աստված էր, որ բոլոր մարդիկը անհնազանդության ենթագա բահեց, որպեսի բոլորին ալ ողորմի։ Հարապանություն Աստուծո։ Օ՜, ինչ խորունգ են Աստուծո արատ ողորմությունը, իմաստությունը ու գիտությունը, որքան անքննելի են անոր վճիրները եւ անզննելի են անոր ճամփաները։ Եվ իրապես, ով գրցավ երբեք տիրոջ միտ կգարթալ, կամ ով երբեք խորուրդ տվավ անոր, կամ ով ինչ տվավ անոր երբեք, որ փոխարենը արներիք ըլլա անգե, որովհետև ամեն ինչ իր մե է, իր մով եւ իրեն համար գոյություն ունի, հավետ փառք իրեն։ Amen. Տասներկրորդ գլուխ. Ապրիլ Աստուծո ծառայության մեջ։ Ուստի եղբայրներ, քանի Աստված այնքան ողորմած եղավ մեզի հանդեպ, գաղաչեմ, որ դուք ձեզ Աստուծո ընծայեք որպես կենդանի զոհը, իրեն վերաբախված, որովհետև ադիգա է Աստուծո ուզած հոգևոր բաշխամունքը։ Այս աշխարհի մարդոց վարմունքը մի ընդօրինակեք, այլ նորոգված միտքերով նոր մարդ եղեք, որպեսի ձեր փորձառությամբ ընդրեք լավը,
գիտնալով աստուծո գամքը, այսինքն ինչ որ բարի է, ընդունելի է իրեն եւ կատարյալ։ Ինձի դրված աստուծո շնորհքով հետեւյալ պատվերը կուտամ յուրաքանչյուրից։ Մեծամիտ մի ըլլակ, ընդհագարակը միշտ համեստ եղեք եւ միայն աստուծո մեծ հեզի դրված հավատքին չափով գնահատեցեք ցես։ Ինչպես մեր մարմինը բազմաթիվ անդամներ ունի, որոնց պաշտոնը նույնը չէ սակայն, այնպես էլ Քրիստոսի միացածը լալով մենք բոլորս մեկ մարմին ենք, թեպետ որպես անդամներ իրարու կապված ենք, այս աստուծո շնորհքը յուրաքանչյուրիս դարբեր բարգև մտված է, որ պետք է գործածենք։ Եթե մարգարեության բարգև ունինք, պետք է պատկանենք մեր հավատքին համեմատ։ Եթե ծառայելու շնորհքը դրված է, պետք է ծառայենք։ Եթե ուսուցանելու ցիրքը ունինք, պետք է ուսուցանենք։ Եթե հորդորելու կարողություն ունինք, պետք է հորդորենք։ Իր ունեցածը ուրիշներում աժողը արադորեն օփաշնե։ Վերագացու եղողը երանթակին թող աշխատի։ Ողորմություն ընողը խնդությամբ օգնե։ Ձեր սերը թող անգերց լա։ Ադեցեք ինչ որ չար է եւ բարիին գարչած մնացեք։ Եղբորպես իրար սիրեցեք որովանքով։ Հարգելու մեջ իրար կերասացեցեք։ Երանթակին աշխատեցեք առանց ծուլանալու։ Չերմերանդ հոգիով դիրոջ ծարայեցեք։ Հույսով ուրախացեք, նեղության մեջ համբերող եղեք, հարադև աղոթեցեք։ Գարիկի մեջ եղող եղբայրներուն օգնեցեք եւ միշտ հյուրասեր եղեք։ Օրհնեցեք ձեզ հալածողները։ Մի անիցեք, այլ օրհնեցեք։ Ուրախացողներուն հետ ուրախացեք եւ լացողներուն հետ լացեք։ Բոլորին հանդեպ նույն վերաբերումը ունեցեք։ Մեծամիտ մի ըլլակ, խոնար մարդոցալ ընկերություն ընելու զիջեցեք եւ դուք ձեզ իմաստուն մի համարեք։ Ոյևէ մեգուն չարիքին չարիքով մի հատուցանեք։ Չանացեք ընել այն, ինչ որ բոլոր մարդոց աչքին հարի է։ Որքան գրնակ ամենուն հետ խաղաղ ապրեցեք։ Սիրելիներ, երբեք դուք անցամ վրեժ լուծելու մասին մի մտածեք, այլ սկսեցեք, որ աստուծո փառկությունը ընե ադիգա, որովհետև դերը Սուրբ Գիրքին մեջ կսե, իմս է թադելու և պատժելու իրավունքը, ես պիտի հատուցանեմ։ Իսկ ուրիշ տեղ մգսե, եթե թշնամիտ քաղցած է, հաց տու իրեն, եթե ծարավ է, չուր դու, այսպես վարվելովդ արդեն ամոթը զինք գայր է։ Մի պարտվիր չարեն, այլ հարիով հաղթե չարին։ Տասներորդ գլուխ։ Հնազանդիլ իշխանության։ Ամեն մարդ պետք է հնազանդի պետական իշխանությանց, որովհետև առանց աստուծո թույլտվության իշխանություն չի գրնարլալ, և քոյություն ունեցող իշխանությունները աստուծո մեջ արգված են։ Ուստի, ով որ իշխանությանց կհագարագի, աստուծո հրամանին է, որ հագարագած կլա, և հագարագողները իրենք զիրենք թատաբարդության տակ կտնեն։ Իշխողները վաղ չեն պատճարեր փարիք գործողներուն, այլ միայն չարակործներուն։ Թուն գուզես իշխանութեն են չվախնալ, հարիք գործե, և անգեք հովասանք կլսես, որովհետև աստուծո պաշտոնյան է անիգա, թու հարիքիտ համար գարգված։ Իսկ եթե չար գործես, վախցիր անգե, որովհետև զուր դեղը չէ, որ սուր կգրե, որպես աստուծո պաշտոնյա հարգությամբ կթատե և կպատժե չարակործները։ Ահա թե ինչու պետք է իշխանության հնազանդին ոչ միայն բադիժեն զերծ մնալու, այլ մանավանդ խիղճով հանգիստ լալու համար։
ador համար է նաև, որ իշխանությանց դուր կգվճարեք, որբեսի իբրև աստուծո պաշտոնյաներ շարունակեն իրենց այդ թերը գատարել։ Հետևաբար անոնց մեր յուրաքանչյուրին հանդեպ ձեր պարտավորությունը գատարեցեք, դուրքը տալով անոր, որուն դուրք պետք է տաք, մաքսը տալով անոր, որուն մաքս պետք է տաք, հնազանդելով անոր, որուն հնազանդություն կբարդիք, և հարկելով ան, որուն հարկանք կբարդիք։ Սեր իրարու հանդեպ։ Ոևէ մեգուն, ոևէ փանով բարդագան մի ելնակ։ Մի միայն իրար սիրելու բարդավորությունը ունեցեք, քանի որ իր ընկերը սիրողը գատարած կլա աստուծո օրենքը։ Որովհետև աստուծո պատվիրանները մի շնար, մի սպաններ, մի կողնար, սուտ վգայություն, մի ըներ, մի ցանգար և մյուս բոլորը խտացած են սա միակ պատվիրանին մեջ։ Սիրե ընկերդ ու անցիդ պես։ Ով որ իր ընկերը կսիրե, չարիք չներ անոր։ Ուրեմն սիրել կնշանակե աստուծո օրենքը լման կործացրել։ Սիրո այս սկզբունքով ընթացեք, հիտնալով թե ինչ ժամանակի մեջ կապրինք։ Ժամանակն է, որ քունը թոթափենք և արթնանք, որովհետև հիմա փրկությունը ավելի մոտ է մեզի, քան այն ադեն, երբ հավատացինք։ Գիշերը ահա գանցնի և ցերեկը մոտ է։ Ուստի խավարի գործերեն հերանանք և լույսի զենքերը մեր վրա առնենք, ապրելու համար այնպես, ինչպես վայել է լույսի մեջ կալողներուն, փոխանակ անարագությամբ, արբեցությամբ, խառնագեցությամբ ու բղձությամբ կամ նախանցով ու հագարագությամբ ապրելու։ Դեր Հիսուս Քրիստոսի նկարագիրը ձեր վրա արեք և մարմնի ցանկությունները կատարելու հետամուտ մի ըլլակ։ Տասնչորորդ գլուխ։ Եղբայրդ մի թադեր։ Հավատքի մեջ դգարացած մեկը ընդունեցեք առանց իր խիղճը դանչո գասկածները քննադատելու։ Օրինակ, մեկը կհավատա, թե ամեն ինչ կարելի է ուտել։ Ուրիշը, որ գասկած ունի այդ մասին, հանճարեղեն ուտե միայն։ Ամեն ինչ ուտողը թող չարհամարհե չուտողը, իսկ չուտողը թող չքննադատե ուտողը, որովհետև Աստված զայն ընդուներ է։ Թուն ով ես, որ Աստուծո ձարան գտավես։ Դերը ինք միայն գիտե իր հավատքին մեջ գանկուն է անիգա, թե ինգաց։ Բայց վստահ եղեք, որ գանկուն պիտի մնա, որովհետև դերը գրնաս այն գանկուն վահել։ Նույնպես, ոմանք կխորին, թե ես Աստված պաշտելու համար, այսինչ օրը ավելի կարևոր է, քան մյուս օրը, ինչ ուրիշներու համար բոլոր օրերը նույնն են։ Յուրաքանչյուրը թող իր համոզումը վահե։ Գտնվե, որ թե հատուկ օր մփնտրողը և թե օրերու միջև խտրություն չտնողը երկու կնալ դերը պատվել կխորգին։ Նույնպես ալ, թե ամեն ինչ ուտողը դերը կպատվե և թե չուտողը, երբ երկու կնալ Աստուծո խոհություն կհայտնեն։ Մեզմե ոևէ մեկը ինքն իր անձին համար չաբրիր, ոչ ալ ինքն իրեն համար կմեռնի, եթե գաբրինք, տիրոջ համար գաբրինք, և եթե կմեռնինք, տիրոջ համար կմեռնինք, որ կնշանակե, թե ըլլա կյանքի և ըլլա մահվան մեջ տիրոջ կպատկանի։ Ադոր համարալ Քրիստոս մերավ և վերագենթանացավ, որպեսի դերը ըլլա բոլորին, թե աբրողներուն և թե մերածներուն հավասարապես։ Ինչու գտադես ուրեմն եղբայրդ, կամ ինչու զայն գարհամարհես, բոլորս ալ Քրիստոսի ադյանին թիմաց պիտի գանքնին, որովհետև մարգարեության մեջ գրված է. «Ես ինձ մով գերտնում», գսե դերը, «որ ամեն ձունք պիտի խոնարհի առջևս, և ամեն լեզու պիտի խոստովանի, թե ես եմ Աստվածը»։ Եղբայրդ շքայթագրեցնես։
Քանի ուրեմն մեզմե յուրաքանչյուրը իր անձին համար հաշիվ բերի դա Աստուծո, այսուհետև թաթղինք իր արքննաթադել է եւ փոխարենը չանանք մեր եղբայրներուն հայթագության եւ մեղանչումին պատճառ չդառնալ։ Իսուս Քրիստոսով հետեւյալը ապահով ավես գիտեմ, թե ինքնին բիրց բան չգա։ Հան մը բիրց գլա այն մարդուն համար, որ զայն բիրց գհամարե։ Եթե գիտես, թե քու ուդելովդ եղբորդ խղճմտանքը գվիրավորես, սիրով շարժած չես լար, երբ ուդես։ Ու գերագուրովդ պատճառ մի թարնար, որ գործվի եղբայրդ, որուն համար Քրիստոս իր կյանքը տվավ։ Արիդ մի դար, որ փարի և ուղիղ սեված պանդ հայհոյության պատճառ դառնա։ Որովհետև Աստուծո արքայությունը երագուր կամ ըմբելիք չէ, այլ արդարություն, խաղաղություն և խնդություն Սուրբ Հոգին դրված։ Եվ ով որ ասոնցմով գծարայե Քրիստոսի, անի գա Աստուծո հաջելի և մարդոց ովելի գլա։ Արդ այսուհետև խաղաղություն փնտրենք և աշխատինք իրարու հավատքը ամրապնդել։ Չլավ որ գերագուրի պատճառով Աստուծո գործը քանդես։ Ամեն բան ինքնին մաքուր է, այդ սխալ է բան մը ուտել, երբ ադիգա ուրիշ մը կքայթակղեցնե։ Ավելի ճիշտ է ոչ միս ուտել, ոչ գինի խմել, ոչ ալ ուրիշ ոևէ բան տնել, որով եղբայրդ կքլորի կամ կքայթակղի կամ կդգարանա։ Այս մասին քու համոզումդ քու և Աստուծո միջև թող մնա։ Երանի անոր, որ ինքզինքը թատաբարդության չեն թարգեր այնպիսի բաներով, որով իր ընկերոջ փորձության պատճառ գլա։ Մյուս կողմէ, եթե մեկը գասկած ունի իր գերածին անմաքրության մասին, Աստուծո թատաբարդության ենթագա է, եթե ուտե, որովհետև իր արարքը հավատքի արդյունք չէ։ Եվ ինչ որ հավատքեն չի կար, մեղք է։15-րդ գլուխ։ Օգնեցեք իրարու, ընդունեցեք իրար։ Մենք հավատքով զորավոր եղողներս, պետք է համբերությամբ տանինք դգարներու դգարությունները, և միայն մենք մեր մասին չմտածենք, մեզմե յուրաքանչյուրը իր շուրջ եղողներով պետք է հետաքրքրվի, անոնց փարիքը խորհելով, անոնց հավատքը ամրապնդելու համար։ Արդարև Քրիստոսալ ինքզինքը չմտածեց, այլ ինչպես Սուրբ Գիրքը գսե, «Քեզ նախադողներուն նախադինքները իմ վրաս ինգան»։ Բայց ինչ որը սկիզբեն Սուրբ Գիրքին մեջ քրվեցավ, մեր հաստիարակության համար քրվեցավ, որպեսի համբերությամբ և Սուրբ Գիրքերուն մեզի բարգեված քաչալերանքով հույս ունենանք։ Թող համբերություն և ամեն տեսակի քաչալերանք բարգևողը Աստված շնորհե, որ նույնը խորհիք իրարու մասին Իսուս Քրիստոսի օրինակով, որպեսի միասիրտ և միափերան փառավորեք Աստված մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Հայրը։ Հետևաբար ընդունեցեք իրար, ինչպես որ Քրիստոսալ ձեզ ընդունեց Աստուծո փառքին համար։ Ավետարանը բոլոր ազգերուն սահմանված է։ Գսեմ ձեզի, թե Քրիստոս հրյաներուն ծառայեց, որպեսի Աստուծո հավատարմությունը ցույց տա և նախահայրերում եղած խոստումները հաստատե, և որպեսի բոլոր ասկերը զաստված փառավորեն իր ողորմության համար, ինչպես Սուրբ Գիրքին մեջ գրված է. «Ադոր համարալ բոլոր ասկերուն մեջ պիտի փառավորեմ քեզ, և սաղմոսներով քու անունդ օրհներգեմ»։ Ուրիշ տեղ մը գսե. «Ուրախացեք, ով ասկեր, անոր ժողովուրդին հետ միասին»։ Հարցյալ ուրիշ տեղ մը գսե. «Օրհնեցեք Տերը, թուք ազգեր բոլոր,
Հովեցեք զայն թուք ժողովուրդներ բոլոր։ Իսկ Եսայի գսե, Հեսեի արմատը պիտի ծլի, և պիտի ելնե իշխելու համար ազգերուն, և ազգերը իրենց հույսը անոր պիտի գաբեն։ Արդ հույսի Բարքևիչ Աստվածը թող ձեզ ամբողջական ուրախությամբ և խաղաղությամբ լեցնե իրեն հանդեպ ունեցած ձեր հավատքովը, որպեսի Սուրբ Հոգին զորությամբ հույսով առատանաք։ Պողոսի ծառայությունը հեթանոսներուն։ Ինչ կվերապերի ցեզի, եղբայրներ, ես ինքս համոզված եմ, որ թուք ինքնին հարությամբ լեցուն եք, և ամբողջական քիդությամբ լեցված, և հետևաբար գրնակ նաև իրար խրադել։ Հայց նամագիս մեջ որոշ տեղեր շատ խիստ եղա ցեզի հանդեպ, կարգմփաներ վերհիշեցնելու համար ցեզի։ Աստված ինձի իր շնորհքը տվավ, որպեսի Քրիստոս Հիսուսի Սպասավորը ըլլամ հեթանոսներուն համար, և Աստուծո ավետարանին մատակարարման նվիրվիմ, որպեսի հեթանոսները Աստուծո ընձայվին իբրև Սուրբ Հոգիով սրբված ընդունելի մատարակ։ Թեպետ իրավունք ունիմ բարձենալու Քրիստոս Հիսուսով այն վաստակին համար, որ ունիմ Աստուծո քով, բայց պիտի չհամարցագին ուրիշ բան հիշել, եթե ոչ միայն այն, ինչ որ Քրիստոս իմ միջոցավս կատարեց հեթանոսները Աստուծո հնազանդեցնելու համար, խոսքով թե գործով, զորավոր նշաններով ու հրաշքներով, Սուրբ Հոգին զորությամբ։ Այնպես որ Երուսաղեմենը սկսյալ մինչև Իլիրիգում ամեն գողմ Քրիստոսի ավետարանը տարածեցի, և ինձի բադիվ սեբեցի ավետարանել միայն հոն, ուր Քրիստոսի անունը չեր լսված, որպեսի ուրիշին թրած հիմին վրա շինած չլամ, այլ ինչպես Սուրբ Գիրքը գսե, անոնք, որոնց չեր պատմված իր մասին, պիտի տեսնեն, անոնք, որոնք չէին լսած իր մասին, պիտի իմանան։ Պողոսի Հրոմ այցելելու ծրագիրը։ Այս մտահոգությունն էր, որ բազմաթիվ անգամներ ինձի արգելք եղավ ցեզի քալու։ Բայց հիմա, որ այս կողմերը ալ ընելիք մչունիմ, և երկար դարիները ի վեր անցկությամբ կփափակիմ ցեզի քալ, ուզեմ արիթեն օգտվիլ։ Եթե Իսպանիա անցնելու ըլլամ, հույս ունիմ, որ ջամպուս վրա կտեսնեմ ցեզ, և ցեր օգնությամբ ալ գանցնիմ հոն, անշուշտ նախ քիչ մը ցեր ներկայությունը վայելել է յետք։ Բայց հիմա Երուսաղեմ գերթամ օգնություն տանելու համար այնտեղի հավատացյալներուն, որովհետև Մագեթոնիայի և Աքայիայի եղբայրները հոժարագամ ուզեցին իրենց նվերներով մասնագից դառնալ Երուսաղեմի աղքատ հավատացյալներու գարիքներուն։ Այդպես ուզեցին, որովհետև նախ պարտական գսկան անոնց հանդեպ։ Եվ արդարև, քանի որ հեթանոսներ հաղորդագից եղան անոնց հոգևոր փարիքներուն, իրենք ալ բարդին մասնագից դառնալ անոնց նյութական գարիքներուն։ Արդ այս պարտականությունը սկատարել է և հիշյալ նվերները Երուսաղեմի եկեղեցիին հանցնել է ետ, ցեր վրայով Սպանիա պիտի անցնիմ։ Եվ գիտեմ, որ երբ ցեզի քամ, Քրիստոսի ավետարանին ամբողջական օրհնությամբ պիտի քամ։ Եղբայրներ, մեր Տիրոջ մոտ Հիսուս Քրիստոսով և Սուրբ Հոգին բարգևաց սիրովը գաղաչեմ, որ ինձի համար Աստուծո աղոթելով պատերազմագից ըլլաք ինձի, որպեսի Աստվածիս ազատե իր գամքին անհնազանդ մարդոտ ծերքեն, որոնք Հրեաստան կգտնվին, և Երուսաղեմ դանելիք օգնությունս ընդունելի ըլլա այնտեղի հավատացյալներուն, որպեսի նաև Աստուծո գամքով ուրախությամբ ցեզի քամ, ցերքով քիչ մը հանգչելու համար։ Խաղաղության Բարքևիչը Աստված ձեր բոլորին հետ ըլլա։ Ամեն։16-րդ գլուխ։ Անձնական հարևներ։
Ցեզի կհանձնարարեմ Գենքրայի եկեղեցին ծարայով մեր Ֆիբե քույրը, որպեսի դիրոջ անունով ընդունիք զայն, ինչպես որ հավատացյալներուն գվայել է, և դերը լակ իրեն, երբ ոև է պանի բետ ունենալով թիմե ցեզի, որովհետև ինքնալ շատերուն դեր եղավ և ամենեն ավելի ինձի։ Հարևրեք Պրիսկային և Ագիլասին, Հիսուս Քրիստոսով իմ գործագիցներուս, որոնք իմ կյանքը սփրկելու համար իրենց կյանքերն իսկ վտանգի ենթարկեցին։ Ոչ միայն ես երախտաբարդ եմ իրենց, այլ հեթանոսութենե թարցած բոլոր եկեղեցիները։ Հարևրեք նաև իրենց տունը հավաքվող եկեղեցին։ Հարևրեք իմ սիրելի Եբենեդոսին, որ Ասիա նահանգեն Քրիստոսի առաջին հավատացողն է։ Հարևրեք Մարիամին, որ շատ աշխատեցավ ցեզի համար։ Հարևրեք Անդրոնիգոսին և Հունիասին, իմ ասկագիցներուս և փանդագիցներուս, որոնք քաչածանոթ են իրենց առաքելական գործով և ինձմե առաջալ քրիստոնյա դարձած։ Հարևրեք Ամբլիադոսին, որ դիրոչմով սիրելի է ինձի։ Հարևրեք Ուրբանոսին, դիրոչմով իմ գործագիցիս և իմ սիրելի ըստակիին։ Հարևրեք Աբեղեսի, Քրիստոսի հավատարիմին։ Հարևրեք Արիստոպուլոսի ընտանիքին, հարևրեք Հերոթիոնին իմ ազգագիցիս, հարևրեք Նարգիսոսի ընտանիքին, որ դիրոջ կհավատա, հարևրեք Դրիֆենային և Դրիֆոսային, որոնք աշխատեցան դիրոջ համար, հարևրեք սիրելի Բերսիսին, որ շատ աշխատեցավ դիրոջ համար, հարևրեք Ռուֆոսին, դիրոջ հավատարիմին, և իր մորը, որ իմ մայրս կնգատեմ, հարևրեք Ասինգրիդոսին, Ֆլեգոնին, Հերմեսին, Պատրոպասին, Հերմասին և անոնց հետ եղող հավատացյալ եղբայրներուն, հարևրեք Ֆիլոլոգոսին և Հուլիային, Ներեոսի և իր քրոջ, նաև Օլիմպասին և անոնց հետ եղող բոլոր հավատացյալներուն, Սուրբ համբույրով ողջունեցեք իրար, Քրիստոսի բոլոր եկեղեցիները կբարևեն ձեզ։ Կխնդրեմ եղբայրներ, որ ըսկուշանակ անոնցմե, որոնք երկբարագությանց և քայթագությանց պատճառ կլան, շեղելով այն վարդապետութենեն, որ թուք սորվեցակ, հերու փախեք անոնցմե, որովհետև այդպիսիները մեր դիրոջ Քրիստոսի չէ որ գծարայեն, այլ իրենց որովայնին, քաղցր խոսքերով ու գեղց խովասանքներով վարզամիտները խաբելով։ Ձեր հնազանդության համբավը ամեն դեղ հասած է, և ես ձեզ մով ուրախ եմ, հայց ուզեմ, որ իմ աստուն ըլլակ, հարի քործեր կատարելով, և անմեղատրելի ըլլակ, չար քործեր են հերու մնալով, և խաղաղության բարգևիչը աստված, շուտով ձեր ոտկերուն տակ պիտի խորդակե սատանան։ Մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր բոլորին հետ ըլլա։ Դիմոթեոս իմ գործագիցս, ինչպես նաև իմ ազգագիցներս, Ուգյոս, Հասոն և Սոսիպատրոս, հարև գնեն ձեզի։ Ես ալ Դերդիոս, որ այս նամակը գրեցի, դիրոջմով կբարևեմ ձեզ։ Ձեզի բարև գնե Քայոսը, իմ հյուրընկալս, որ իր դան մեջ կհյուրընկալե նաև ամբողջ եկեղեցին։ Ձեզի բարև գնեն նաև Երաստոս, քաղաքիս քանցաբեդը, և Գուարդոս եղբայրը։ Մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր բոլորին հետ ըլլա։ Հարապանություն։ Հարգ տանք Աստուծո, որ գրնաց ես ձեր հավատքին մեջ հաստատուն վահել այն ավետարանով, որ ցեզի բերի Հիսուս Քրիստոսը քարոզելով։ Այդ ավետարանը հայտնությունն է Աստուծո փրկության ծրագիրին, որ անցյալ բոլոր ժամանակներում մեջ ծածուկ մնացած էր։ Այժմ այդ խորհուրդը մարգարեական քրություններով հայտնված մշտնչենավոր Աստուծո հրամանով բոլոր ազգերուն ծանուցվեցավ, որպեսի ամեն ոք հավատա և հնազանդի Քրիստոսի։ Ուստի Հիսուս Քրիստոսի միջոցով հավիտենական փառք Աստուծո, որ ինք միայն իմ աստուն է, ամեն։